Հաղորդման գործընկեր Ակվատեկ սպորտային համալիր։ Հատուկ առաջարկ ընտանեկան փաթեթների համար Ակվատեկում։ Սիրո եւ ընտանիքի ամիս Ակվատեկում։ Համատեղեք հաճելին օգտակարի հետ։ Ընտանեկան հանգիստ եւ ակտիվ ապրելակերպ մեկ վայրում։ Ժամանակակից ֆիթնես սրահ, ամենամեծ ջրային գոտին, ժամանց սպորտ եւ ջերմ ընտանեկան պահեր մեկ վայրում։ Լավագույն առաջարկները ամբողջ ընտանիքի համար մեր սիրելի Ակվատեկում։ Հաղորդման գործընկեր Արքայաձոր ռեստորան։ Սիրով բոլորին հրավիրում ենք նոր Արքայաձոր ռեստորանային համալիրի փակսրահ վայելելու ամենօրյա շոու ծրագրերը եւ համեղ խոհանոց։ Նրա անունը կապվում է նորարարության, համարձակության եւ գիտական նվաճումների հետ։ 1969 թվականին ավարտելով Երևանի պետական բժշկական ինստիտուտը նա ընտրեց ճանապարհ, որը լի էր մարտահրավերներով, բայց եւ մեծ ձեռքբերումներով։ Մոսկվայի Վիշնևսկու անվան վիրաբուժության ինստիտուտում դոկտորանտուրան դարձավ այն կարևորագույն փուլը, որտեղ ձևավորվեց նրա գիտական մտածողությունն ու մասնագիտական խորությունը։ Տարիների ընթացքում նա ոչ միայն զբաղեցրել է ղեկավար պաշտոններ Երևանի պետական բժշկական համալսարանում, այլև կրթել սերունդներ, փոխանցելով գիտելիք, փորձ եւ պատասխանատվություն։ Ավելի քան 260 գիտական աշխատանքների հեղինակ, միջազգային գիտաժողովների ակտիվ մասնակից, մի շարք հեղինակավոր ակադեմիաների լիիրավ անդամ։ Նա շարունակում է մնալ բժշկագիտության զարգացման առաջնագծում։ Սասուն Գրիգորյանին ենք բացահայտելու այսօր, առանց փողկապի։ Ինքը բավականաչափ լուրջ հետ է թողել Երևանի պետական բժշկական համալսարանի պատմության մեջ։ Մարդը իր կյանքը ճիշտ է ապրել։ Իրավամբ մեծարանքի է արժանի Սասուն Գրիգորյան բժիշկը, լինելով տոհմիկ ուղնուծուծով Սասան տան զավակը, անունացորդ նվիրված է իր կոչմանն ու վիրաբույժի մասնագիտությանը։ Նրա տարիների համար եւ քրտնաջան աշխատանքը լավագույն օրինակն են այն բանի, որ մարդը կարող է իր անձնային որակները ցուցաբերել հայրենիքի նկատմամբ գործերով, այլ ոչ միայն լոկ խոսքերով։ Մարդկային բարձր որակներով
օժտված մի անձնավորություն։ Բժիշկը չի բուժում միայն մարմինը։ Սասուն Գրիգորյանը բուժում է նախ հոգին։ Նա հավատով է խոսում հիվանդի հետ։ Կիրթ մարդ, այսինքն մարդիկ ուզում են, որ քոնե արել մի 5% իրան նմանվեն։ Մի մարդ, որին կարելի է վստահել։ Նպատակասլաց բժիշկ չէ։ Խստապահանջ, ճշգրիտ իր հանձնարարականները կատարող եւ պահանջող անձ է։ Ամբողջ մասնագիտական գործունեությունը համարում եմ սխրանք։ Իր գործին անմնացորդ նվիրված վայելում է ուսանողության հարգանքն ու վստահությունը։ Սասուն Գրիգորյանը ոչ միայն խորագետ է, մասնագիտական խոր գիտելիքներ ունի, սովորող է եղել, գերազանց դպրոցն է ավարտել Թալինում, բժշկական ինստիտուտ էր այն ժամանակ, բժշկական ինստիտուտն է ավարտել գերազանց։ Տաղանդաշատ բժիշկ է, իմաստասեր, բարեխիղճ իր աշխատանքին նվիրված, Անդավաճան, սկզբունքային ընկեր։ Նա իր ուրույն դերը ունեցավ բուժական ֆակուլտետի գործունեության մեջ։ Մոտ 10 տարի նա ղեկավարել է ամենամեծ ֆակուլտետը բժշկական համալսարանի դա բուժական ֆակուլտետն էր, որ հետագայում անվանեցինք որպես ընդհանուր բժշկության ֆակուլտետ։ Սովորաբար մարդուն գնահատելիս ասում են, մարդը այն է, ինչ գործն է։ Բժշկի դեպքում հարցրեք հազարավոր հիվանդների, վարպետություն, սեր, հոգատարություն, ուշադրություն։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Եվ շնորհակալ եմ մեր ժամանակ հատկացնելու համար։ Սիրով։ Դեմ չեք լինի, եթե մեր զրույցը մեր մանկությունից սկսենք։ Ինչպես հարմար է, խնդրեմ։ Մանկության ապրած տարիները դրոշն են ունենում մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Մանկությունս եղել է թե կասեի այն տարիների համար ոչ այդքան հիշարժան, բայց անչար չեն եղել։ Դա բարության մթնոլորտ է եղել, որտեղ որ կար մեծ ու փոքր, կար դաստիարակություն, կար ավանդույթներ, կային մարդիկ, ովքեր սիրով շրջապատում էին մեր ամեն քայլքը, մեր անցուդարձը եւ հետեւում, որ մանուկը ոչ միայն մանուկ մնա, այլ ուղղակի իր օրերի հետ, ապրած տարիների հետ մեծանա, հզորանա։ Իսկ հզորությունը Սասունից գաղթած մարդիկ առաջին տեսնում էին իրենց երեխային կրթության տալու հարցի լուծման հետ։ Մեր ընտանիքը բազմանդամ է եղել, հայրս եղել է իրենց ընտանիքի միակ խնամողը, հոր մայից հետո 8-րդ դասարանից դուրս է եկել, պահել իր 3 եղբայրներին կրտսեր, գյուղատնտեսության մեջ վարության կանելով մեծերի հետ այն ժամանակ, երբ որ 8-րդ դասարանից թողել դուրս է եկել գերազանցիկ սովորելով հանդերձ։ Ես չնայած գերազանց սովորում էի դպրոցում, սակայն 6-րդ դասարանում կային մաթեմատիկայից խնդիրներ, որ դժվարանում էի լուծել։ Հանկարծ այդ պահերին, որ մտատանջվում էի, հայրս վերցեց եւ լուծումը առաջարկեց։ Ես զարմացած էի, ապշած, ինքը որ վաղուց դուրս էր եկել 8-րդից, ու այդ ժամանակ նա գիտեր այդ լուծման ճանապարհը։ Սակայն տարիներ հետո, երբ որ տղաներից դարձան 5-րդ, 6-րդ դասարանցի, ես էլ բարձրագույն ավարտած, կյանքի ճանապարհ անցած, փորձեցի իրենց խնդիրները լուծել, տեսա, որ չեմ կարող, շատ խնդիրներ չեմ կարող լուծել։ Նոր հասկացա, բացահայտեցի հորս իսկապես մեծությունը։ Իմ կյանքի ճանապարհի նա երբեք իր ձայնը չբարձրացրեց ինձ վրա կամ մյուս երեխաների, չնայած այդ հոգսերին, ծանրաբեռնվածությանը, ծանրակաշ աշխատանքին եւ իմ մեջ ինքը տեսնում էր վաղվա բժշկին ինչ առումով, որը պատերազմի ինքը հաշմանդամ էր, ծանր վիրավորվել էր ոտքից եւ ձեռքից։ Ձեռքի ուսի շրջանում ուներ վերք, որտեղից ժամանակ առ ժամանակ դուրս էին գալիս ոսկրի փոքրիկ կտորներ, մահացած կտորներ։ Օրերից մի օր ինձ դիմեց, ասեց Սասուն բալիկ, արի այս ոսկորի կտորը հանի, չեմ կարող հանել, պինցետով քչփորում էր։ Չէր կարողանում ոչ մի բան անել, ես գնացի
ու ստացվեց ինձ մոտ հանեցի դրանից հետո որը պատմել էր կողքի մարդկանց բոլորը ասել էին ինքը բժիշկ է դառնալու երևի թե այդպես չնայած այդ բանը ամեն ինչի կողքով ես լուր անցնում էի բայց ամենայն դեպս այդպիսի դրոշ կնիկ արդեն դրել էին ճակատից բժիշկը բուժում է ոչ միայն եւ ոչ այնքան դեղորայքով կամ վիրահատական միջամտությամբ այլ նախ եւ առաջ իր վերաբերմունքով, իր ժպիտով, իր խոսքով, իր սրտով, իր ջիգարով, իր հոգով, հետո նոր տեղորայքով կամ վիրահատական միջամտությամբ։ Այս արվեստին տիրապետում է այս մարդը։ Սասուն Գրիգորյանը բազմակողմանի զարգացած անհատականություն է։ Բացառիկ երևույթը, երբ որ այն խորհրդային միության ժամանակներում որևէ մեկը գործուղում էին հատուկ ուսուցման։ Այդ հատուկ ուսուցմանը գործուղվել Սասուն Գրիգորյանը։ Պարտաճանաչություն, սկզբունքայնություն, աշխատանքի մեջ նաև օպերատիվություն, այս բոլոր հատկանիշները ես իմ լավագույն ընկերոջ մոտ միշտ եմ տեսել։ Վերին աստիճանի կոռեկտ, կարգապահ, իր աշխատանքի, իր գործունեության նկատմամբ բծախնդիր։ Հայլուն տիրապետում է մայրենի լեզվին, խոսքը համեմված է նուրբ հումորով։ Աշխարհին նայում է ինքը ժպտալով եւ սիրով։ Սովորաբար դժվար է, երբ որ վիրաբույժը կատարում է ադմինիստրատիվ գործ, բայց ի պատիվ Սասուն Գրիգորյանի նա երկուսն էլ բավական հաջողությամբ կատարում էր։ Զբաղված լինելով վիրաբուժական գործունեության մեջ, նա նաև շատ ջերմորեն զբաղվում էր ուսանողների ուսուցման պրոցեսով, ուսանողների հաջողություններով, ուսանողների մասնագիտական հմտությունների բարձրացմամբ։ Էմոցիապես բավականին զսպված երբևիցե չեմ նկատել, որ որևիցե մի ուսանողի կամ աշխատակցի բարձր ձայնով, բարձր տոնայնությամբ դիմի։ Բարձր կլասի մարդկային հատկություններ ունի։ Բժշկական համալսարանը շատ հետաքրքիր դասախոսներ ունի եւ այդ հետաքրքիր դասախոսների մեջ նաեւ իր ուրույն դեր ունի Սասուն Խաչատուրովիչը։ 50 տարում չգիտեմ, քանի 50 հիվանդներ է բուժել, բայց մի բան հաստատ գիտեմ, որ այդ 50 տարվա ընթացքում ինքը մի քանի հազար լավ բարեկամներ է ձեռք բերել։ Միշտ հնչել են բարձր կարծիքներ նրա վիրաբուժական տաղանդի մասին։ Իր գործի նվիրված ազնվորությունը եւ ուրախալի է, որ այդ տարիքում արդեն 80-ամյա տարիքի շեմում նա շարունակում է զբաղվել վիրաբուժությամբ ընդունելով, որ դա իր կոչումն է։ Սասուն Գրիգորյանը պատրաստակամ է օգնելու ցանկացածին, ով իրեն դիմում է, եւ նա հաճույք է ստանում դրանից։ Բոլորս էլ զանազան պայմաններում գտնվում ենք կյանքի եւ մահվան մազե կամրջի վրա։ Բժիշկը այդ մազե կամրջով գալիս է դեպի հիվանդը եւ բռնում է նրա ձեռքը, ասում է՝ «Տուր ինձ ձեռքդ բարեկամ»։ Եվ ինքը այդ մազե կամրջից, այդ ցավից, այդ տառապանքից բերում է դեպի կյանք, փրկում է։ Ու հետո մենք շփտում ենք բժշկին եւ ընդհանրապես այդքան։ Ես ուզում եմ այդ կապակցությամբ անցած տարիների համար շնորհակալություն հայտնել նրան, շնորհակալություն հայտնել այն տարիների համար, որ նա ղեկավարել է Երևանի պետական բժշկական համալսարանի ամենամեծ ֆակուլտետը, բժշկական ֆակուլտետը։ Այսպիսին է հազարավոր մարդկանց կյանքեր փրկած վաստակաշատ վիրաբույժ Սասուն Խաչատուրի Գրիգորյանը։ Դուք սասունցիների տոհմիկ ընտանիքում մեծացաք։ Այ բնորոշ սասունցիներին բնորոշ գծերը այսօր էլ ձեզ, որոնք ձեզ ուղեկցում են ամբողջ կյանքում, օգնում թե խանգարում են երբեմն։ Միայն օգնում են, ոգևորում են, որոնցով ես միայն հպարտանում եմ, որովհետև դա իսկապես իրենց ազգուտակին կողքի մարդկանց նվիրումի ճանապարհ է դա եղել։
Ես հիշում եմ, երբ տատիկս բավական ծանր էր ինձ կանչել էին, ես նոր էի ավարտել բժշկականը 1-2 տարվա բժիշկ էի, եկա ուրեմն խոսեցինք, զրուցեցինք, ինքը հազիվ էր շշնջում, ծանր վիճակում էր, ուրեմն ասում է, տատ, ինչ անեմ քեզ համար, ասում ես ուրեմն, բալիկ ջան, ինձ համար ծովասարի ջուր բեր, ծովասարը այն աշխարհի ծովասարն է, մեր մարութասարի ձյունից բեր, մարմինս ամբողջը վառվում է, ես տղաների ուղարկեցի, որ ուրեմն Արագածի սարի լանջերին դեռևս մնացած ձյան տեղեր կային, որպեսզի ձյուն բերին, բերեցին, ինչ որ ժամ հետո, 2 ժամ հետո, ասեց ուրեմն, բերել եմ, սա է եւ այլն, ասեց, ախ, քորնամ ես, դու էլ խաբեցիր ինձ, այսպեսի հուշերով, երազներով հեռանում են։ Դպրոցի գերազանցությամբ ավարտեցիք։ Ես բոլոր տարիներին սովորող եմ եղել, լավ սովորող, գերազանց եմ սովորել, սակայն ասեմ մի դեպք, որը շատ արտառոց էր, առաջին դասարանում երբ սովորում էի, բոլոր առարկաները գերազանց էի սովորում, սակայն տարեկան գնահատականները ամփոփելիս ինձ մոտ հայտնվեց, որ կար այն ժամանակ ուսուցանվում էր մի առարկա, որը կոչվում էր վայելչագրություն։ Այո։ Վայելչագրությունից ուրեմն ես 3 ունեմ։ Դրա համար ինձ գովասանագիր չտվեցին։ Հիմա այդ ամբողջ ամառը այն ժամանակ ուրեմն արձակուրդները 3 ամիս էր, տալիս էին մայրս եւ մեծ քույրս, որ ինձանից ուրեմն 2 տարով մեծ էր, ինձ պարտադրեցին, որ ես ամբողջ ամառը նստեմ եւ գիր անեմ։ Գիր անելը սկսվեց նրանից, որ ես պետք է մի ամբողջ տետր ամեն մի մասնիկի համար ընտրել եմ, որ մի տետր պետք է մասնիկ նկարեմ, այդպես, մի տետր, հետո հաջորդ տետրը, ուրիշ մասնիկ։ Եվ ասեմ դրանից հետո երկրորդ դասարանից իմ ձեռագիրը դարձավ շատ սիրուն, կոկիկ սիրուն, որը պահպանվեց մինչև այն ժամանակ, երբ բժշկականում արդեն դասախոսություններ էին գրում արագ-արագ, մի փոքր վատացավ, բայց առայսօր մնում է գեղեցիկ։ Իսկ բժշկի մասնագիտություն ընտրելը ինչպես։ Բժշկի մասնագիտություն ընտրելը երևի թե նախ ես հասկացա, բոլորը հասկացան, որ ինձ մոտ վախի գործոնը չի գործում։ Վախի մեջ չկա, կարծես թե ամեն տեսակի ուրեմն ցավերի, դավերի, տառապանքների, մութ հարցերի, մթության, ցավի նկատմամբ ուրեմն վախ գոյություն չունի։ Դա իհարկե ուրեմն այդպես ինձ ասում են, որ դու ուրեմն արժե որ բժիշկ դառնաս, որպես ուրեմն մարդու հետ կապված ոչ մի պահից դու չնեղվես, չվախենաս եւ այլն։ Սակայն ընտրությունը եղավ այն պահին, երբ ես մեդալով էի ավարտել, այն ժամանակ կար նաեւ այսպես կոչված կոնկուրսի հարց, այսինքն բարձր գնահատականով չնայած ավարտել ես, բայց հնարավոր է որ բարեհաջող հանձնես կոնկուրսից դուրս մնաս։ Ես ուրեմն դա այն ժամանակ հատկապես հասուն աշխարհում գոյություն է այսպես կոչված մեդալի պատիվ։ Այո։ Այսինքն պետք է իսկապես արտարացնես քեզ եւ այն դպրոցի անունը, որ դու ավարտել ես, պետք է անպայման ընդունվես։ Հիմա դրա համար ես սկսեցի իմ որոնումները։ Ես իհարկե շատ սիրում էի բոլոր առարկաները գերազանց գիտեի, բայց առավել սիրում էի մաթեմատիկան եւ լեզուն ու գրականությունը։ Այսինքն երկու կարծես թե իրար հակասող հակառակ մասնագիտություններ։ Ու ես սկսեցի իմ որոնումները բուհերում փորձելով հասկանալ որտեղ ինչ է կատարվում ու նայում եմ թե որտեղ ինչ տեսակի կոնկուրս գոյություն ունի։ Ես գնացի ուրեմն պոլիտեխնիկ, հետո այնտեղից անցա ուրեմն Երևանի պետական համալսարան Սևշենկը ներկայիս, որը աստվածաբանության ֆակուլտետն է։ Այդտեղ գնացի հարցեցի, ասեցին բանասիրական ֆակուլտետը ներկայումս ուրեմն տեղափոխվել է եւ գտնվում է Չարենցի վրա Սպիտակ շենքա այնտեղ է։ Ես էլ քաղաքին անծանոթ էի, ուրեմն ընդամենը 2 անգամ եմ եղել Երևանում։ Հարցեցի ինչպես գնամ, ասեցին բժշկականի դեմով իջու գնա, ձախով գնա, Չարենցի փողոցն է։ Գնացի ուրեմն հարցեցի բժշկականը որն է, ասեցին սա է, մոտեցա ուրեմն նայեցի բժշկական, այդտեղ ուրեմն կանգնած էին մոտարապես մի 40 տարեկան 2 տղամարդ եւ իրենց կողքին 2-3 աբիտուրիենտ դիմորդներ։ Ու դրանցից մեկը այդ պահին ասեց գլուխավերը բարձրացնելով ասեց ուրեմն ստեղ ընդունվում են մենակ փողով։ Այդ խոսքը ինձ մոտ մեծ արձագանք թողեց եւ ես արդեն իմ հետարկրացություն առաջ շարժեց եւ ես փորձեցի ուրեմն ստուգաբանել թե դա ինչ է նշանակում։
մտաներս, ասի տեսնեմ այստեղ ինչ է կատարվում, ինչ բան է սա բժշկական է, որի մասին ասում էին, մերոնք էլ խոսում էին եւ այլն, տեսա ֆակուլտետները կարդացի, բան չհասկացա, իհարկե ուրեմն բուժականը հասկացա ինչ է նշանակում, այն ժամանակ որ ստոմատոլոգիական բառը ես չգիտեի, ստոմատոլոգիական, դա էլ չհասկացա անգամ, ուրեմն հարցեցի մի երիտասարդից, որը երևի թե ուսանող էր այն ժամանակ, ասացի որն է ամենալավ ֆակուլտետը, ասեց հենց դա է որ կարդում ես բուժ պրոֆիլակտիկ է կոչվում որտեղ կոնկուրս ամենամեծներ ես որոշեցի որ չնայած իմ թղթերը պատրաստել էի ուրեմն այն ժամանակ պահանջում էր անպայման ներկայացնել բժշկական տեղեկանք Թալինից ես վերցրել էի իմ բոլոր թղթերը այդ թվում նաև տեղեկանքներ թե համալսարանի թե մանկավարժականի որտեղ որ կային այդ ֆակուլտետները տեսա որ նման խնդիր կա ես շտապ առանց որևէ մեկի որևէ բան ասելու վերադարձել եմ Թալին, մերոնք չգիտեն, մերոնք գյուղում են ապրում, վերին Սասնաշենում, ես գնացել եմ ուղիղ Թալին, ներկայացել եմ, ասել եմ, ես էլ ասեցի ուրեմն դուք ինձ սխալ տեղեկանք եք տվել, ես ուրեմն բժշկական եմ ուզում բանեվան։ Մի կին այնտեղից ուրեմն ասեց տղա ջան, մենք քեզ լավ ճանաչում ենք, դու այսինչ գյուղի տղան ես, որը ուրեմն բոլորը գիտեն քո մասին, դու դա ես ուզել, քեզ տվել ենք, ինչ ես ուզում, ինչ է եղել։ Ասեն նման բան ես ուզում եմ բժշկական, սակայն իմ տեղեկանքների մեջ նման բան չկա։ Այս հենց հիմա գրեն կտանք, հոգ չէ։ Գրեցին տվեցին, ես նույն օրը վերադարձա եկա, տեսա արդեն ուշ էր բժշկական գնալու, հաջորդ օրը այնտեղ մնում եմ ես Քեռուստանը։ Ժամանակավորել եմ։ Ոչ մեկի ոչինչ չեմ ասել, որ բժշկական եմ տալու եւ այլ բոլորը գիտեն, որ պետք է գնամ բանասիրական կամ մաթեմատիկայի բաժին։ Հաջորդ օրը գնացի բժշկական տվեցի ու այդպես եղավ իմ քայլը դեպի բժշկական։ Իմ բժշկական աշխարհի դռները բացվեցին ձեր առջև։ Ճակատագրական դիպացների պակաս չունեցաք կյանքում։ Այն ժամանակ բժշկական ընդունվելիս հայոց լեզվի շարադրությունը գրելիս ես 10 րոպե ուշացումով էի մտել, ինչպես որ այսօր եկավ մի քանի րոպե ուշացումով։ Ինձ նստեցրին առաջին հենց նստարանին, ազատ տեղ այդ տեղը նստեցրին, այն ժամանակ տարբերակներով տալիս էին, մեկը մի տարբերակ, մյուսը մյուս տարբերակ։ Ինձանից հետո մի աղջիկ էլ եկավ, նստացին իմ կողքին։ Նա էլ Բաքվից էր եկել։ Ես Թալինից, ինքը Բաքվից։ Հիմա այդ աղջիկը սկսեց ինձ խոսացնել։ Ուրեմն իրեն տարբերակ ուրիշ է, սկսեց հարցեր տալ։ Ես էլ շատ բարյացակամ կերպով հարցը բացատրեցի, ասեցի։ Հետո ինքը տեսա, որ լավ եմ ասում, ահագին խելոք բաներ եմ ասում, սկսեց, ուրեմն արդեն գրել։ Ինքը ուրեմն կարծես թե գրում էր, ես թելադրում եմ, ինքը գրում էր։ Այդպես անցավ 45 րոպե, արդեն երևացին մարդիկ, որոնք արդեն ուրեմն դուրս են գալիս։ Ես ուշքի եկա, արդեն տեսա ուշ է, ասեցի, անուն էլ չգիտեի, չեմ էլ հարցրել։ Ասեցի ուրեմն, քանի որ ես ուշանում արդեն չեմ կարող գրել, հիմա ես մնացած մասը ես քեզ արագ կասեմ, դու ուղղակի ուշադրել ես, հետո կշարադրես։ Այդպես էլ արեցի։ Ինքը ինչ հասցրեց, ինչ հասկացավ, ինչ կատարեց չգիտեմ, բայց գիտեմ որ քննությունից ստացել էր բավարար։ Իսկ իմ քննությունը որ ես գրեցի, Սասունցի Դավիթի մասին էր, ես գրեցի շարադրություն եւ 4 ստացա, որտեղ վերջին մասը Սևագիր եւս պահանջում էր գրել եւ դնել քննական տետրի մեջ։ Ուրեմն ես գրել էի, սակայն վերջին մասը չհասրել լրիվ արտագրել, ասի երևի թե հաշվի կառնեմ, որ այստեղ ամեն ինչը գրված է, իզրափակված է, բայց հաշվի չէին առել, իհարկե 4 էին գնահատել։ Հաջորդ օրը ես գյուղից եկած մի ամիտս գնացի պատասխանատու քարտուղարի մոտ, ասացի ես Սասունցի Դավիթն եմ գրել ու ես էլ Սասունցի եմ 4 եմ ստացել, ոնց կլինի, ես խնդրում եմ որ իմ գրավորը նորից մի հատ ստուգվի։ Ասես ինչ է պատահել, ասի ուրեմն վերջին մասը պարբերականը, որով պետք է եզրափակվի շարադրությունը, չեմ հասցրել արտագրել, բայց այնտեղ իմ սևագրի մեջ կա։ Ասեց ոչինչ, դու ուրեմն շատ լավ որ գրել ես, անպայման դու կընդունվես, հարց չէ։ Ուրեմն եթե հանկարծ խնդրեմ լինի, մենք վերջում այդ ժամանակ կստուգենք, բայց գիտեմ, որ դա ուրեմն իհարկե ճանապարհ դնելու միտում էր, որ նման բան գոյություն չունի։
աշխատանքային առաջին վայրը Երևանի շտապ օգնությունն էր։ Նու ես առաջինը իմ բժշկական իհարկե մկրտությունը եղել է զինվորական ծառայության ժամանակ հոսպիտալներում 2 տարով ես զորակոչվել էի ավարտելուց հետո խորհրդային բանակ, որտեղ աշխատում էի, այնուհետև ինձ նկատեցին եւ հրավիրեցին, որ հոսպիտալում աշխատեմ, օգնեմ իրենց, իհարկե դա իմ ժամանակի հաշվին, իմ ջանքերի հաշվին եւ այլն, որտեղ ինձ համար դա հետաքրքիր էր, այնտեղ լինելը, փորձվելը, սովորելը եւ այլն, եւ օգտագործում էին ինձ, ես էլ ինձ դրեցի իրենց ծառայության տակ եւ օգտագործվեցի ի նպաստ իմ ապագա գիտելիքների, որից ես միայն շնորհակալ եմ, այդքան բան։ Այո, հետագայում պիտի նորից վերադառնայիք բժշկական համալսարան։ Այո, վերադարձա, եկա, չնայած խոստումներին, որ ինձ համար ասպիրանտուրայի տեղ կլինի կբացվի, այդպես էլ ուրեմն չեղավ ու չկար, ես էլ որոշեցի, որ անպայման պետք է ընդունեմ կլինիկական արձենատուրա, բայց վիրաբուժության գծով։ Պարոն Գրիգորյան, պատվոգրերի, մեդալների, շնորհակալագրերի պակաս չունեցաք։ Այո։ Դրանից հետո փոխվեց ձեզ համար ինչ-որ բան։ Չէ, դրանցով ուղղակի այդ պայի համար ասվում է եւ վերջ։ Դրանից հետո դու ուրեմն դա միայն եղել է ինձ համար հպարտանալու առարկա միայն իմ երեխաների համար, որպեսզի իրենց տամ ցույց տամ, այսպես դուք էլ ջանացեք, որ երբ չմնաք առաջ անցնեք, այդքան բան։ Ընտանիք կազմեցիք բավականին հասուն տարիքում, աշխատում էինք արդեն։ Այո, աշխատում էի 29 տարեկան էի, որ ամուսնացա, ուրեմն ինձ էլ ինձ նման պետական համալսարանը, որ ավարտել էր, գերազանցությամբ էր ավարտել, մենք արդեն տանը ունեինք 2 ոսկե մեդալ, որ երեխաներ ունեցանք, ուրեմն սրով ասացինք, ուրեմն մեկը նրան, 2 տղա ունեցանք, մեկը նրան, իհարկե տղաներս էլ գերազանց սովորում էին։ Ես շատ երջանիկ ապրեցի, շատ երջանիկ ընտանիք էինք եւ երևի թե անգամ շրջապատի համար մատնացույց էին անում, ինչ կարգի ընտանիք է մեր ընտանիքը, սիրում էին մեզ, մենք էլ սիրում էինք ուրեմն փոխադարձ մեր շրջապատի մարդկանց։ Ցավոք ես նրան վաղաժամ կորցրեցի։ Եվ իմ ջանքերը բժշկական շատ բան չկարողացան տալ, ընդամենը մի քանի տարով կյանքը երկրացի այդքան բան, որի համար իհարկե շատ տանջվեցի, չարչարվեցի, բայց այդքան արդյունք ունեցանք։ Իհարկե համապատասխան մասնագետների հետ միասին, որտեղ վարյանի հետ կապված հիվանդություն ուներ։ Իմ բախտավորությունը նրանում է, որ ունեմ ուրեմն զավակներ եւ թոռներ։ 3 թոռ ունեմ արդեն, որոնցից վերջինը ծնվել է 3 տարի առաջ, Լեո անունով, ապրում են Մոսկվայում, վերջերս մեզ ինձ հյուր էին եկել, 6 ամիս մոտարապես իրար հետ վայելեցինք մեր փոխադարձ սերը, եւ կարոտներ էլ լրացվենք։ Պարոն Գրիգորյան, իսկ ովքեր կարող են լինել ձեր ընկերները, ինչ որակներ պիտի ունենան մարդիկ ձեզ հետ քայլելու համար։ Ընկերներս շատ են եղել, որոնք կամաց նվազել, այսօր հասել են նվազագույնի, այսինքն կյանքը կամաց ուրեմն մաղում է, կամ կյանքի բերումով, ցավի բերումով, որոնք հեռանում են, այդպես ընկերներ շատ եմ ունեցել, որտեղ ես որ ընդունվեցի բու, ես ուրեմն բժշկականի ամենակրտսեր ուսանողն էի տարիքի առումով, ամենափոքրն էի։ Բոլորը մեծեր էին, որոնք մեծ էին ինձանից 1-2 տարի մի քանի հոգի, բայց մնացածները 5-6 անգամ ունեցել են, որում 16 տարի ինձանից մեծ ուսանող է եղել։ Եվ սա եղել է այն տարի իմ ընդունելությունը, երբ ունեինք մի այսպիսի լավ լրագրող ժուրնալիստ, որը նաև ռազմական թեկումի գործունեություններ ծավալում Վիկտոր Բալայան։ Այո։ Ուրեմն նա գրեց ավանգարդում մի հոդված բժշկական ինստիտուտ, որ ճանապարհով։ Դա 63 թիվներ, որից հետո մեծ աժոտաժ էր հանրապետությունում։ Եվ դրանից հետո ուրեմն այդ տարին, որ ես ընդունվեցի, ինձ հետ ընդունվեցին բազմաթիվ մարդիկ, որոնք ընդամենը ավարտել էին ուրեմն բժշկական տեխնիկում եւ գրագիտության առումով ուրեմն թույլեր էին, թույլիկներ էին։ Այդ առումով ուրեմն նրանք ուրեմն սովորեցին ինձ հետ ավարտեցին ու ծառայեցին հանրապետության առողջապահությանը եւ այլն, որոնցից իմ կողքին մնացին մի քանի հոգի մարդիկ, ընկերներ, որոնց հետ ես անդավաճան իրար հետ քայլում էինք, մինչեւ ուրեմն իրենց այսօր։ Վստահ եմ, որ ընկերների հետ նաեւ սեղանի խաղեր եք խաղում, շախմատ, շաշկի, նարդի։ Շաշկի չէ, ուրեմն շախմատ նարդի։
Շախմատել ենք խաղացել, նարդել ենք խաղացել, վիճել ենք, հերթապահել ենք, քեֆել ենք արել, խմել ենք, բարել ենք, արտասանել ասում է ինքը բանաստեղծություններ ունի իմացածով։ Ոչ իմ հայ մարդը պատկերել է ամեն ինչով։ Ով է հաղթում։ Եվ նրանք եւ ես։ Դա տենց հայ կա, որ ասինքն վատ նարդի է խաղում կամ իրանից մեկը լավ է խաղում։ Պարոն Գրիգորյան, իսկ ստեղծագործել երբ որ տարիքում սկսեցիք։ Չեմ ստեղծագործում, դեռ այդպես չեմ ասում, բայց ուղղակի ուրեմն ռոմանտիկ եմ բավական, ես կարող եմ ուրեմն քնքուշ, սիրո, տողեր ուրեմն ունենալ, ասել, ներկայացնել, բայց ես դա չեմ համարում ստեղծագործել։ Շատ լավ, հիմա ինչ եք հիշելու։ Մեր հաղորդման շրջանակներում այսօր ինչ կհիշեք։ Ինչ կհիշեմ։ Այո։ Ինչի մասին։ Կան տողեր, որ կյանքում ուղեկցում են ձեզ, որ հաճախ եք հիշում այդ տողերը, ականջում պտտվում են։ Ավելի շուտ դրանք ուրեմն երկտողեր են, քան թե ուրեմն բավական այդպես է դա համենայն դեպս ուրեմն թե հիվանդանա մուդյունաճերը մակ խալաթներ հակած հարազատներս թակուն առաջ են իմ կյանքի համար մատուցեք ինձ մաքուր դեղատոմ սկնկված եւ թույլ տվեք որ այնտեղ գրեմ ոչ լատիներեն այլ հայերենով արագածի ձյուն մի քանի փաթիլ սևանաջրից մի քանի կաթիլ նոր աշխարից եկած գառների մայուն աշխարից անցնող մի պատառ գարուն Աշխատանքում եւ աշխատանքից դուրս ասում Գրիգորյանները լրիվ տարբեր մարդիկ են։ Չի ասի, ես միշտ մնում եմ իմ տեղում հավասարակշռված եւ այլն։ Աշխատանքից ուղղակի ուրեմն աշխատանքի տեղում էլ բավական հավասարակշռված եմ ես իմ չափից, տեղից, սահմանից դուրս չեմ գալիս, եթե բարկանում եմ միայն իմ ներսում, նեղվում եմ իմ ներսում, հուզվում եմ իմ ներսում, որ աշխատում եմ չցուցադրել չանդրադառնալ ինչ որ մի բանով մեկի վրա, ուսանողի վրա, հիվանդի վրա, աննշար շրջապատի վրա առավել եւս։ Բժիշկ լինելու հետ պետք է նայեն մարդ է, լավ մարդ։ Աշխատանքային գործունեության ընթացքում Սասուն Խաչատուրին իրեն դրսևորել է որպես բարի խիղճ, բանիմաց, նախաձեռնող ունակ բժիշկ գիտնական։ Մարդկային նկարագրի ամբողջությամբ ներդաշնակվում են նվիրյալ քաղաքացին, զգայուն ու հայրենասեր մարդը։ Ստեղծագործ մոտեցումը նաև վիրահատարանում է ուղղակից։ Ստեղծագործական միտքը չի գործում այնպես ինչպես որ մեր կյանքում, վիրահատարանում ուղղակի դու գործադրում ես ուրեմն քո ձեռքերը եւ միտքը։ Սկզբից իհարկե վիրաբույժի համար կարեւոր է որ առաջ միտքը շարժվի, հետո ձեռքերը։ Հակառակ դեպքում ունենում ենք ուրեմն դառնագին հետևանքներ, որը որոշ դեպքերում կարող է դիտվել երբեմն, որոշ դեպքերում ոմանց մոտ եւ այլն։ Քանի որ մեր մասնագիտությունը այնպիսի մասնագիտություն է միշտ օգնության կարիք ազգում գործի ժամանակ, նա բոլոր վիրաբույժներին հերվից հետևում էր եւ կարիքի դեպքում անմիջական օգնություն էր ցույց տալիս։ Վիրահատարնում մի ուրիշ հատույթի հետ աշխատելը շատ բան ենք սովորում ու բացատրում ընթացքում ոչ ոք հաշվի չի արել թե այդ բազում վիրահատությունների պահին Սասուն Խաչատուրի ճակատից որքան քրտինքի կաթիլներ են թափվել Աշխատանքում կարող եմ ասել, որ շատ պարտաճանաչ, խիստ իր անձի հանդեպ եւ իր աշխատանքի հանդեպ։ Պարոն Գրիգորյան, իսկ ինչ եք կարծում, հեշտ է ձեզ հետ աշխատել։ Ինձ հետ բավական թեթև է աշխատելը, որտեղ ես ծանր մարդ չեմ։ Եվ հեշտ էր եւ դժվար։ Դժվար էր ինչով, որ օրինակ իմ ձեռքի տակ եղած տվյալները անպայման ինքը պետք է մի հատ էլ ստուգեր, իր պրիզմայով պետք է անցկացներ նա հայերենի լավ գիտակ էր, ես ասեմ։ Հեշտ էր աշխատել։ Հեշտ չի։ Ոչ դու կանաս իրան մի բան խնդրես, սենց պետք է անենք, որովհետև սենց է, ոչ էլ ես կանեմ, որովհետև ինքը ինձ ասի սենց է։ Դուք բազմաթիվ գիտական հոդվածների հեղինակ եք։ Եվ այսօր ձեր տարիների ամբարած փորձն ու գիտելիքները մեծ սիրով ու շատ մեծ պատասխանատվությամբ փոխանցում եք երիտասարդներին։ Այ երիտասարդ մնալու գաղտնիքը ո՞րն է։ Նախ առաջին հերթին պետք է կյանքը սիրես, որովհետև կյանքը ինքը սեր է։ Սերը ոչ թե ինքդ քո նկատմամբ, այլ ուղղակի այլոց նկատմամբ։ Կողքի մարդուն պետք է հարգես, սիրես, պատվես, կարեկից լինես, անպայման։ Պարոն Գրիգորյան, բուժառուների հետ հաճախ է ստացվում, որ նաև ընկերություն է ձևավորվում։ Իմ ժամանակը ուղղակի չի երիկում, թե չէ հաճախակի առիթները շատ կան։ Միշտ ինձ պարտական եմ համարում իրեն, ուզում եմ ժամանակ գտնեմ, հանդիպեմ, բայց ինքը որ շատ սպառված է,
չեմ ուզում անանք ստացնեմ իրեն հավատացեք այդպես։ Ինքը պացիենտի հետ բարեկամանում է ու ամբողջ կյանքում մնում է այդ ընտանիքի բարեկամը։ Չկա մեկը, որ հիշի, որ ասի նա ինձ բուժել է, բայց ինչ անպետք մարդ էր, կամ ինչ վատ բուժեց, կամ ինչ վատ վերաբերվեց ինձ։ Չկա այդպես մեկը։ Շատ կորեմ, շատ շնորհակալ եմ Գրիգորյանից, անունը տվեցիք, շատ կորեմ։ Բուժարին գրում է այն բժշկի մոտ, ում խոսքերի մեջ, ում դեմքի արտահայտության, ում շփիտի տակ ինքը հույս է տեսնում, հավատ է տեսնում։ Ինչ է կարծում, ինչ թերություն ունեք։ Երևի թե անթերի մարդ գոյություն չունի, ես էլ ունեմ թերություններ։ Ես համարում եմ ինձ համար մեր թերություն, որտեղ բավական ջուրահավատ եմ։ Թերություն։ Դժվար է պատկերացնել թերությունները։ Չեմ կարող այս պահի մտաբերել։ Որպես այդպիսի թերություն ես ընկերության մեջ չեմ տեսել, անկեղծ ասած։ Աշխատանքի process-ում էլ ընդհանրապես թերությունը չի ունեցել։ Թերությունը գիտեք ինչումն է նրա շատ է, ավելի քան շատ է նվիրված իր պարտականություններին, իրեն որդեգրած այդ աշխատանքին, մի քիչ շատ ընկղված է այդ բնագավառի մեջ, բայց դա նաև դարել է իր հաջողության գրավականը։ Թերությունը շատ բարի է, շատ դյուրահավատ, շատ վստահող։ Զարմանում եմ, այդքան երբ եք արտացել, այդքան երբ է ուսումնասիրել, որ ամեն ինչի մեջ կարողանում է խորանալ եւ փիլիսոփայել։ Ռոմանտիկան իր մեջ դեռ գործում է եւ շատ լավ է դա թերություն չի։ Ընդհակառակը դա ուժ է տալիս իրեն։ Իսկ ուսանողների հետ կատարված տարված աշխատանքում, ամենից շատ ինչն է կարևորում։ Որտեղ է գաղտնիքը, որ այդքան սիրված եք։ Կարևորում են առաջին հերթին, որ ես իմ աշխատանքը կատարում եմ նվիրումով, անգամ ուրեմն տարիների գիտելիքները փորձը ինձ համոզում է, որ ես ուրեմն ամեն ինչը ուրեմն ծայրիսայր դիրապետում եմ, կատարում եմ, սակայն անգամ առանց դրա միևնույնն է, ուրեմն նախորդ օրը ես անպայման էլի թերթելու, նայելու բաներ ունենում եմ, որպեսզի օրվա պահանջին համապատասխան ինչ որ մի բան չմնա ասվածից դուրս։ Իր դասախոսությունները համեմված էր գեղեցիկ հայերենով։ Հայերենը, որը մատուցում էր շատ գեղեցիկ ոճով եւ հումորային ելևէջներ էր ամփոփում։ Ինքը դեկան էր եւ դեկանին բնորոշ բոլոր դրական, այսպես ասած, որակներով օժտված անձնավորություն, ուսանողների նկատմամբ վերին աստիճանի բարիացկամ։ Չնայած իր պատկառելի տարիքին դասապրոցեսները անցնում են շատ ջերմ միջավայրում եւ միշտ մեծ ցանկությամբ են գնում նրա դասերին։ Այն ժամանակ դեռ այսպեսի ինտերնետի հասանելիություն չկար, արհեստական բանականությունից օգտվելու եւ վիդեո մատերիալներից, այդ դիդակտիկ նյութերից օգտվելու հնարավորություն չկար, իսկ ինքը խնամքով պահած տարիների անցյալի իր փորձը, տարբեր տեղերից անցած ճանապարհից վերցրած այդ նյութերը վերցնում էր պրոյեկտորներով ներկայացնում էր եւ դրանք ճիշտ է շատ հին ֆիլմեր էին, որոնք այսօրվա գուցե ուսանողներին այդքան էլ շատ հետաքրքիր չլինի, բայց մեզ այդ ժամանակ, երբ որ մենք դեռևս վիդեոնյութ մատերիալներ չունենք, բավականին հետաքրքիր են եւ նա մանրամասն նկարագրում էր, ներկայացնում էր ինչպես են առողջությունը դադարեցնում, ինչպես են ախտահանում, ինչպես են հիվանդին վիրահատության նախապատրաստում։ Անփոխարինելի մանկաբաժը պատրաստում է հմուտ մասնագետ բժիշկներ իր անձնական օրինակով, հարուստ կեսափորձով, դասյարակում է պատվախնդիր հայրենասեր հայ մարդ, որը ոչ միայն խիստ է իր ուսանողների իր նկատմամբ, նաև իր ուսանողների նկատմամբ։ Շատ հոգատար է իր ուսանողների հանդեպ, բայց շատ խիստ է պահանջկոտ դասերի նկատմամբ, թե ուշացումների, թե պատրաստ լինելու առումով։ Գիտեք, միայն դասախոսություն կարդալով կամ նյութը մատուցելով չի, դու նայում ես նաև վիրաբույժին, թե ինչպես է նա ապրում, ինչպես է նա վարվում իր հիվանդների հետ, իր շրջապատի հետ, իր գոլեգաների հետ։ Հայրենասիրության ձեր դրսևորումը։ Իմ հայրենասիրությունը, եթե անկեղծ ասեմ, անչափ է։ Այդ չափին չափ չկա, այնքան անչափ է, որ ուղղակի ես գժվում եմ, խելագարվում եմ հայրենիքի համար, հայրենիք բառի համար։ Իմ այն հայրենիքի Արևմտյան Հայաստանի եւ այս Հայաստանի համար, որտեղ որ սա իմ տունն է, իմ օջախն է, որը հարազատ է ինձ, իմ զավակին, իմ միջավայրին, մերոնց բոլորին եւ հայ մարդուն։
Անverջ կարելի է լսել Սասուն Գրիգորյանին, անverջ հիանալ ու հպարտանալ նրա անցած ճանապարհով, մարդկային տեսակով, բժշկի բարձր առաքելությամբ ու ուսուցչի նվիրումով։ Նա այն մարդկանցից է, որոնց ներկայությունը վստահություն է ներշնչում, խոսքը ոգեշնչում, իսկ գործը օրինակ դառնում շատերի համար։ Նա առաջինն էր, ով Հայաստանում ներդրեց եւ գործնական կիրառեց ախտորոշիչ լապարասկոպիայի նորագույն մեթոդը վիրաբուժության մեջ։ Ավելի քան 5000 վիրահատությունների հեղինակ Սասուն Գրիգորյանն իր մասնագիտական ուղին կառուցել է բարձր պրոֆեսիոնալիզմի, անսահման նվիրումի եւ բժշկի մարդկային առաքելության գիտակցության վրա։ Բժշկական Եվրոպական ակադեմիայի ոսկե մեդալակիր լինելով, նա այսօր էլ շարունակում է իր անխոնջ ծառայությունը բժշկությանը, մնալով առողջապահության համակարգի վստահելի, հարգված եւ ընդունված դեմքերից մեկը։ Նրա գործունեությունը տարիների ընթացքում դարձել է փորձի, գիտելիքի, մարդկայնության եւ պատասխանատվության լավագույն օրինակ սերունդների համար, փոխանցելով ոչ միայն մասնագիտական հմտություն, այլ նաեւ բժշկի կոչման իրական արժեք։ Հաղորդման գործընկեր Ակվատեկ սպորտային համալիր։ Հատուկ առաջարկ ընտանեկան փաթեթների համար Ակվատեկում։ Սիրո եւ ընտանիքի ամիս Ակվատեկում։ Համատեղեք հաճելին օգտակարի հետ։ Ընտանեկան հանգիստ եւ ակտիվ ապրելակերպ մեկ վայրում։ Ժամանակակից ֆիթնես սրահ, ամենամեծ ջրային գոտին, ժամանց, սպորտ եւ ջերմ ընտանեկան պահեր մեկ վայրում։ Լավագույն առաջարկները ամբողջ ընտանիքի համար մեր սիրելի Ակվատեկում։